Բաքվում սև ծեսերը թանկացել են։ Խոսվում է ավելի քան 10,000 զոհերի մասին, բացառիկ և ուշագրավ մանրամասներ։ Հարգելի հայրենակիցներ, Արտասահմանյան փորձագետների գնահատականներով ադրբեջանական բանակի կորուստները 10,000-ից ավելի են։ Այս փաստի պաշտոնական ճանաչումը կհանգեցնի ժողովրդական հուզումների ու բռնապետական ռեժիմի տապալմանը, որը մոլագարությանը հասցրել ժողովրդին։ Սակայն տվյալ դեպքում խոսքը այլ բանի մասին է։ Համացանցում դիտարկումները պարզել են հետևյալը։ Ադրբեջանցիները զինծառայողների այն դիակները, որոնք կարողանում են հանել մարտադաշտից, նախ նույնականացնում են։ Հետո զինվորականները զոհվածների ծնողներից գումար են պահանջում, հիմնավորելով նրանով, որ զոհվածի մարմինը իբրև թե գտնվում է կամ հայերի վերահսկողության, կամ չեզոք գոտում, և քանի որ զինադադարը չի գործում, դիակը հնարավոր է վերցնել միմիայն հատուկ խմբերին գումար փոխանցելու դեպքում, որոնք զբաղվում են դրանով։ Այդպիսի խմբերում սիրիացի գրոհայիններ կան։ Ընդ որում, որպեսզի այդ ամենը հավաստի հնչի, խոսակցությունը վարում են բարձրաստիճան զինվորականները։ Ավելին, վստահություն ներշնչելու համար նրանք նաև հայհոյում են երկրի ռազմական ղեկավարությանը։ Ավելացնենք նաև, որ նման ծիսական ծառայությունները կիրառվում են ապահովված ընտանիքների պարագայում, գրել է Գիրկետեյը։ Ցիլի հայրենակիցներ, հավելենք, որ ինչպես գիտեք, Ադրբեջանը իբրև թե պատրաստություն է հայտնել, որպիսի միակողմանի կատարվի դիերի և վիրավորների փոխադարձ փոխանակումը, քանզի ըստ իրենց ստացվում է, որ նրանց պետք չեն իրենց զոհված զինվորները և վիրավորները։ Առաջին հայացքից սա կարող է թվալ, թե սա իբրև Ադրբեջանի մարտավարական ծրագրերից մեկն է, իբրև թե նրանք արդեն կարողացել են իրենց ժողովրդին համոզել, որ հաղթել են և որ արդեն իսկ հասել են Երևան, ու բնականաբար այդ հաղթանակի հանգամանքների բերումով մի քանի հազար զոհը նրանց համար թերևս սարսափեցնող կամ վախեցնող չէ, և այդ դեպքում բնականաբար ոչ այդքան հավանական այնտեղ ցասումներ կամ բողոքի հսկա ցույցեր ստեղծվելը։ Սակայն այստեղ մի հետաքրքիր այլ հանգամանք կա։ Իրականում այս ամենը պայմանավորված է ոչ թե նրանով, որ Ադրբեջանը փորձում է ներկայացնել այդ հաղթանակը և դրա շնորհիվ ցույց տալ իրենց երկրի իրենց զոհերը, այլ իրականում Ադրբեջանը ինչքան էլ որ հաղորդի, ինչքան էլ որ պրոպագանդի, թե իբրև նրանք բացարձակ հաջողությունների են հասել, միևնույնը փաստը մնում է փաստ, որ նրանք կարողացել են առժգալ ընդամենը շատ քիչ որոշակի շրջաններ։ Երեք շաբաթ է արդեն ընթանում է պատերազմը, և այս երեք շաբաթվա ընթացքում Ադրբեջանը օգտագործել է իր թե զեն տեխնիկայի, թե սպառազինության ու թե ողջ մարդկային սաստավի ամենահզոր հատվածները, ու բնականաբար այստեղից կարելի է ենթադրել, որ եթե Ադրբեջանը այս երեք շաբաթվա ընթացքում Թուրքիայի ուղիղ օգնությամբ ահագեկիչների բազմաթիվ գերժամանակակից զենքերի, ATS-ների միջոցով կարողացել է հասնել նման նվազ նպատակների իրագործմանը, ապա պարզից էլ պարզ է, որ հետագայում ժամանակը աշխատելու է բացառապես Ադրբեջանի վնաս, քանզի, ինչպես նշեցինք, եթե այս ժամանակատվացում նրանք կարողացել են գալ ընդամենը այսքան քիչ, ապա դա փաստում է, որ նրանք գնալով էլ ավելի են կորցնելու իրենց ուժերը։ Այս դեպքում արդեն ընդամենը այսքան հատված տարածք գրավելու դեպքում, քանզի ճիշտ է, այս պահին Ադրբեջանում փակված են սոցիալական ցանցերը և նրանք չեն տիրապետում իրական թվերին, բայց միևնույն է, օր է գալու, որ նրանք տեսնելու են ամբողջ ճշմարտությունը, և մեկ շրջան, երկու շրջան, չգիտեմ, անգամ ոչ շրջան, մի քանի գյուղեր, մի քանի դիրքեր գրավելը, դա չի նշանակում, որ դրա համար կարելի է տալ մի քանի հազար զոհեր, իսկ Ադրբեջանը առնվազն են, ինչքան էլ որ փորձենք մտածել, որ սա գուցե մի փոքր չափազանցրած թիվ այդ 10,000-ը, ապա առնվազն մի քանի օր հետո Ադրբեջանը մինիմում կունենա ոչ պակաս քան 10,000 զոհ, և այդ ժամանակ Ադրբեջանում բնականաբար չի լինի այն ուրախությունը, այն էֆորիան, որ նրանք հիմա ունեն, քանզի նրանք կարծում են, որ իրենց զոհերը իրականում անհամեմատ քիչ են, անգամ ըստ երևույթին նրանք մտածում են, որ այդ թիվը ընդամենը մի քանի 100 է, իսկ 10 միլիոն բնակցություն ունեցող Ադրբեջանի համար մի քանի 100-ը իսկապես թիվ չէ, քանզի նրանք բացարձակ չեն արժևորում յուրաքանչյուր անձի կյանքը առանձին առանձին։
Հետևաբար նրանք լավ իմանալով, որ դա բերելու է իր հետևից բազմաթիվ բողոքներ, համաձայնվել են իբրև թե համաձայնվել են միակողմանի անել այդ փոփոխությունը, ոչ թե նրա համար, որպեսզի պահեն իրեն ժողովրդին, իրեն զոհերի թիվը նրա համար, որ այնտեղ բողոքի ցույցեր չլինի, այլ նրանք այդ ձևով արդեն իսկ հասկացնել են տալիս, որ այլևս չեն կարողանալու այլ ավելի նոր ուժերով առաջ գալ։ Գանձի եթե այս պահի դրությամբ նրանք ունեն ավելի քան 6-7 հազար զոհ, իսկ դա առնվազն այդքան է, ապա բնականաբար ընդամենը մեկ շաբաթ հետո այդ 6-7 հազարը կլինի 2-3 հազարով ավել, եթե չասենք, որ դա կարող է այդ թիվը կուտակվել ընդամենը մի քանի օր հետո, այլ ոչ թե շաբաթների ընթացքում։ Իսկ Ադրբեջանը բնականաբար ինչքան էլ որ փորձի պրոպագանդիստական իր ոճով հանդես գալ եւ իրեն ժողովրդին կերակրել այդ դատարկ ու փուչ հաղթանակներով, միևնույնն է, վաղթոշ պարզ է դառնալու, որ 10,000-ից ավել զոհերով միանշանակ չարժեր այդքան կորուստներ տալ, չգրավելով ոչ միայն այդ 7 շրջանները, այլ նաև ամբողջ Ղարաբաղը։ Իսկ այսօր նրանք կարծում են, թե արդեն իսկ ուր որ է կհասնեն Երևան, ու կարծում են, որ ընդամենը մի քանի 100 զոհ ունեն։ Սակայն իրականում, երբ ադրբեջանցիները արդեն հասկանան, որ իրենք ունեն բազմահազար զոհեր, եւ հասկանան, որ Ադրբեջանը իրականում չի գրավել այն տարածքները, որը որ օրորի ներկայացնում է, քանզի ինչպես գիտեք, դրա մասին նաև խոսել է Արծրուն Հովանիսյանը, նրանք ժամանակավորապես կարողանում են սողոսկել ինչ որ հատված, առաջ մի շոր նկարներ անել, տեսանյութեր անել եւ շուտ փախնել, այնուհետեւ տեղադրել համացանցում, ցույց տալով, որ իբրև թե այդ տարածքը գրավել են։ Սակայն նույն այդ ձևով մերոնք էլ շատ հանգիստ կարող էին այդ ամենը Բաքվում անել, Գյանջայում անել, այդտեղ կոպիտ ասած ոչ մի լուրջ ու տարօրինակ բան չկա։ Ադրբեջանցիների համար բնականաբար այստեղ տարօրինակ բան չկա, դա նրանց հատուկ է, դա նրանց ձեռագիրն է, դա նրանց կյանքի ապրելակերպն է, խափել թե իրեն ժողովրդին ու թե հենց իրենք իրենց։ Իլհամ Ալիևը բնականաբար այս ամենը շատ լավ տիրապետում է, շատ լավ գիտակցում է, եւ որքան էլ մենք նրան համարենք ոչխար, համարենք այլ վիրավորական արտահայտություններ, սակայն փաստը մնում է փաստ, որ նա ամեն դեպքում 17 տարի է արդեն երկրի նախագահ է, եւ ինչպես չլինի, որոշակի գիտակցում կունենա քաղաքական առումով ու շատ լավ կհասկանա ու կլինի հերրատես ու ինք իրեն հարց կտա, ինչ է լինելու իր հետ, իր ընտանիքի հետ եւ իր քաղաքական թիմի հետ, երբ որ ժամանակ անց պարզվի, որ իրենց կողմ ունի ավելի քան 10,000 զոհ, սակայն դրա փոխարեն չունի ոչ մի արժեքավոր տարածքներ, իսկ իրենց համար արժեքավոր տարածքները դա ամբողջ Ղարաբաղի գրավումն է, մեզ համար բնականաբար ամեն մի մետր հող է։